Շատ ուրախ եմ, շատ հուզված։ Ճիշտ ասած, ակնկալիքներ ունեինք, որ մեդալ կունենանք։ Մրցակիցները 9 հոգի էին։ Շատ լավ պատրաստված մարզական վիճակում գնացինք այնտեղ եւ կարողացանք Հայաստան բերել արծաթե մեդալ։ Հիմա պատրաստվելու ենք արդեն Լոնդոնի Օլիմպիական խաղերին։ Մի որոշ քանի օր դատարից հետո երևելի մարզումները սկսեմ։ 5 կիլոգրամով եմ առաջընթաց տվել։ Գոհ եմ ցույց տված արդյունքից, որ ավելին ասենք չէի կարող։